Ողջույն, այսօր Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Արև Պետրոսյանն է մեզ համար պատրաստելու։ Հետևեք մեր հարցման ընթացքին։ Բարև, Արև։ Բարև, համեցեք։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է հաղթած սպասումեն հարցումը։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ համար պատրաստելու։ Համեցեք։ Ընդհանրապես հյուրընկալել մեզ։ Ինչ անենք, սենյակ թե խոհանոց։ Չէ, խոհանոց, միանգամից խոհանոց։ Արդեն խոհանոցի տեղը գիտես։ Դուք պետք է մեզ համար այսօր պատրաստեք, Արև։ Ես հաճույքով այսօր ձեր համար կպատրաստեմ, ես իրականում արդեն քանի որ պատրաստ էի, որ պետք է համովանել պատրաստեմ, որ սոված մարդկանց կերակրեմ, դրա համար որոշեցի աշնանային համով ապուր դդումով։ Իսկ մենք գիտես ինչու որոշեցին գալ ձեր տուն, Արև, որովհետև ցուրտ էր, մառախուղ, անձրև, ասեցին գնանք Արևի մոտ տաքանանք։ Շատ ճիշտ եք որոշել։ Արևի շողերի ներքո։ Այսօր ես արևային ապուր կպատրաստեմ, հավանաբար պարզ ձուկ բանջարեղեններով, և շատ հետաքրքիր մի դեսերտ կունենանք։ Արև, մի անգամից անցար խոհանոցին, և թե ինչ պետք է պատրաստես, ինձ հետաքրքիր ինչպես է քո գործերը, ինչ նորություններ ունես քո կյանքում, հետևում էի Facebook-ում, Չինաստանում էիր, հետո Մոսկվայում, հետո Փարիզում, Ամերիկայում, այո։ Տեղը չես գտնում։ Տեղս գտնում եմ, բայց բարեբախտաբար այնպես է ստացվել, որ նկարչուհի եմ։ Ինչ էիր անում Չինաստանում։ Այնտեղ լավ խոհանոց կա։ Չինաստան չէ։ Որտեղ էիր։ Ճապոնիա։ Ճապոնիա, հա։ Ճապոնիա, Տոկիո մայրաքաղաքում է, և հայկական օրերի շրջանակներում ներկայացնում էի ցուցահանդեսով էի։ Կարծում եմ շատ հետաքրքիր անցավ, և իմ համար շատ հետաքրքրական էր կողքից տեսնել այն հեքիաթային Ճապոնիան, որի մասին այդքան խոսվել էր, և ես իրականում չէի եղել։ Եթե հասկանանք, Ճապոնիայում հասկացան Արև Պետրոսյանի արվեստը։ Շատ սիրեցին, իմ համար անսպասելիորեն շատ նկարներ գնվեց, և ինչներ իմ համար շատ անսպասելի, որ գնեցին օրինակ մանրանկարչական աշխատանքները, հայուհիների շարքից բանվաճառվեց, և ավելի մոդեռն իմ ոճով կատարված աշխատանքները, որոնք բնավ որևէ կապ չունեին ճապոնացիների հետ, այսինքն որովհետև հայկական մշակույթներ, բայց բավականին սիրվեց, և ես շատ ուրախ եմ։ Հայաստանին ինչ դրանից։ Ոնց Հայաստանին ինչ, Հայաստանը ներկայացվեց… Չէ, վաճառքից ինչ-որ բան կա, գիտես չէ, որ արտաքին լուրջ պարտք ունենք մեր ուսերին դրված։ Չէ, չգիտեմ, բայց… Ինչպես որ աշխատի ավելի թանկ վաճառեն, որ այդ արտաքին պարտքը մի կերպ տանք մենք։ Ամեն դեպքում Արև Արտ Գելլերին, որ բացվեց, մենք հարկեր ենք վճարում, և վաճառված բոլոր նկարների տոկոսները գնում են մեր պետության բարօրությանը։ Լավ, տխուր բաներից չխոսենք, հարկերից չխոսենք։ Շատ ուրախ։ Ես կարծում եմ, որ հարկեր վճարել չեն սիրում ոչ ոք։ Մենք սիրում ենք։ Խոսենք ավելի պայծառ բաներից։ Հետո խոսենք։ Միացյալ Նահանգներում ինչ է։ Միացյալ Նահանգներում ես կարծես թե միսիայով էի, որը իմ համար շատ կարևոր է տարվա կտրվածքով։ Որոշել էի այնտեղի հայերից մի 2-3000 գոնե հայ այնպես անել, որ վերադառնան Հայաստան բնակվելու։ Միսիա դա էր։ Միսիաս դա չէր։ Ամեն տարի ես փորձում եմ օգնել իմ արվեստով բարեգործությանը, և այս պարագայով նույնպես նկարեի նվիրաբերել Օրան բարեգործականին, որը աճուրդի բարձրացրեց նկարը, բարձր գնով վաճառվեց, և ինքս գոհ և երջանիկ, որովհետև մեկ նկարով կարող են շատ երեխաներ մեկ տարվա ընթացքում… Որքան գումար տրամադրեցիք ի դեպ։ Չեմ ուզում շատ կոնկրետանալ գումարների մեջ, բայց ասեմ, որ բավարար էր, որպեսի շատ երեխաներ և ծերեր ունենան սնունդ, բարեկեցություն, ուսում, և այդ առումով շատ երջանիկ եմ։ Իսկ ինչ վերաբերում է Ամերիկայի ժողովրդին, այսինքն հայությանը, ասել, որ Հայաստանը շատ լավ է, կարծում եմ իմ երջանկությունը այստեղ ապրելու և կեցվածքը արդեն մեծ օրինակ է,
այն բանի, որ Հայաստանը իրոք հրաշքերքիր է։ Դեռևս ոչ մի ընտանիք չգիտեմ, որ վերադարձան հետ Հայաստան բնակվելու։ Հակառակը բոլորը գնում են։ Դրա համար կարելի է մի հատ այցելել Repat Armenia-ն և տեսնել, թե ինչքան ընտանիքներ են գրանցված, որոնք եկել են Հայաստան և մեծ գործեր են անում և փորձում են ապրել և փորձում են իրենցով իսկ փոխել Հայաստանի տրամադրությունը։ Պարզ է։ Ուրիշ ինչ լավ բան կա քո կյանքում։ Ուրիշ այսօր հրաշալի եղանակ և եթե թույլ տաք մի վարկյան դուրս գանք բալկոն։ Ինչի համար։ Որ տեսնենք եղանակը և այսօրվա տրամադրությունը։ Գնացինք, արևը ցանկանում է դուրս գալ։ Եվ տաքացնի Երևանը։ Պատկերացրեք արվեստանոցից ինչ հրաշալի տեսարան ունենք մենք այսօր աշնանային։ Այդպես մենք կարող ենք վերջում հենց այստեղ էլ ճաշել։ Կարող ենք, կարծում եմ մի քիչ շատ ցուրտ կլինի։ Չէ, կհարմարվենք։ Ուտեսներս մեծ պնակներով են լինելու, վախենամ այստեղ չտեղավորվենք, բայց կարող ենք այստեղ սուրճ ըմպել առավոտյան։ Այո, եթե հյուրասիրեք մեզ սուրճ, մենք կըմպենք սուրճ։ Ես կարծում եմ պատշգամբ դուրս գալու ամենամեծ կարևորությունը, որ կարողանաս մեկ վարկյան լռություն ունենալ և լսել քաղաքի ձայնը, անձրևի ձայնը և մառախլապատ հեռուստաընկերության աշտարակը։ Այո։ Արև, ինչպիսի խոհարար եք դուք։ Ես կարծում եմ ես լավ խոհարար եմ, ինքս շատ եմ սիրում պատրաստել, բայց դժբախտաբար չունեմ միշտ ժամանակ խոհանոցում լինելու։ Իսկ ում համար է պատրաստում Արև Պետրոսյանը։ Ես պատրաստում եմ ընկերներիս համար, պատրաստում եմ տղայիս համար առաջին և պատրաստում եմ օրվա տրամադրության համար։ Դու տղա տանն է։ Ոչ, Մոսկվայում է։ Ինչ անում այնտեղ։ Մեկնել է Մոսկվա կրթական ծրագրով Քեմբրիջի համալսարանի անգլիական կլուբ։ Այդպես։ Իսկ ով է ծաղիկներ նվիրել։ Դավիթ, խնդրում եմ ֆիքսես, որ այս սեղանի վրա գեղեցիկ ծաղիկներ կա։ Իրականում այս ծաղիկները նվիրված չեն, ես սիրում եմ առավոտյան ընդհանրապես սիրում եմ թարմ ծաղիկներ, տանը կամ ննջարանում, ընդհանուր առմամբ սիրում եմ։ Այսինքն, ինչ եմ հասկանում, ո՞ր են Հայաստանի տղամարդիկ, որ դու ինքդ քեզ համար ծաղիկ ես գնում, այլ քեզ ծաղիկ չեն նվիրում։ Ծաղիկներ նվիրում են ինձ, բայց կոնկրետ այս ծաղիկները և ընդհանրապես ամեն առավոտ կամ ոչ ամեն առավոտ շաբաթը մի քանի անգամ փորձում եմ թարմ ծաղիկներ ունենալ, որտեղ դա բարձրացնում է իմ դրամատրությունը։ Անադառնանք մեր հարթման բուն նպատակին և հասկանանք ինչ եք պատրաստելու և գնանք գնումների, լավ։ Դդումով ապուր։ Դդումով ապուր, բայց յուրահատուկ ձևի։ Դե կարև, պետք է զգուշ լինել մեր հարթման շրջանակներում Լուիզա Ղամբարյանը շատ համեղ դդմի ապուր է պատրաստել և չեք վախենում, որ այն ամենայնիվ չեք գերազանցի Լուիզա Ղամբարյանին։ Անշուշտ չեմ վախենում, որովհետև գերազանցելու խնդիր դրված չէ, դրված է խնդիր աշնան համն ու հոտը զգալու, բայց իհարկե իմ կարևոր ուտեստը, որ այսօր պատրաստելու եմ դդմի ապուրը չի, այլ ձուկը փրի մեջ բանջարեղեններով և շատ հետաքրքրական կլինի դեսերտը, քաղցր դեղձը, կծու համեմված և մի քթալ պաղպաղակով։ Հետաքրքիր է, մենք խոսեցինք Լուիզա Ղամբարյանից, ես նոյեմբերի 29-ին հրավիրում եմ Լուիզա Ղամբարյանին դիտելու դրամատիկական թատրոնի բեմում, Սև դարը շոկոլադ ներկայացման շրջանակներում, նաև Արամո են կարող եք դիտել նոյեմբերի 29-ին դրամատիկական թատրոնի բեմում, իսկ պիեսի հեղինակը Էմմա Պետրոսյանն է, սպասում եմ Արև քեզ։ Անչափ շնորհակալ եմ։ Նոյեմբերի 29-ին։ Հաճիքով։ Ես կլինեմ այնտեղ։ Շնորհակալություն, նախքան գնումների գնալուն, ես ուզում եմ անդրադառնալ մեր կայքին, այս հաղորդումը եթեր գնալուց մեկ շաբաթ անց կարելի է դիտել chainspasum.am կայքում, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ հիշում ես, մենք այցելել ենք եւ քեզ նկարանել ենք այս գեղեցիկ բնականում, այդ հաղորդումն էլ եւ ընդհանրապես մեր բոլոր հաղորդումները կարելի է դիտել chainspasum.am կայքում։ Շատ լավ, ես հուսամ, որ կկարողանամ ինքս ինձ էլ գտնել այնտեղ, որտեվ չէին սպասում հաղորդաշարը, կարծես բոլորը տեսան, բացի ինձանից։ Շատ լավ,
Առաջարկում եմ գնալ գնումների եւ առաջարկում եմ գնալ նոր զով սուպերմարկետ, որտեղ այնտեղ ամեն ինչ շատ մատչելի է, որակով եւ պարզ։ Եթե թույլ կտաք, ես ուղղակի Միրզակյան փոխվեմ։ Շատ լավ, սպասում ենք։ Շատ լավ։ Բայց ինչ ես փոխվում, Արեգ։ Խալաթով։ Ես խալաթ եմ։ Ես ինձ թվաց շոր է այսօր։ Thank you։ Խալաթս փոխեմ, բաբուժներս փոխեմ ու դուրս գանք։ Դու էսպես էլ ես գեղեցիկ, կարող ենք հենց էսպես էլ գնանք։ Համելք ասեն, դե արվեստագետա պարզա, մի քիչ նի վսե դոմ։ Նի վսե դոմ, վսիգդա նի վսե դոմ։ Բայց էտը կամպլիմենտ։ Դա, я тоже так думаю։ Ինձ ոլ են շատ հաճախ տենց ասում, ասում են գիժը։ Արև։ Այո։ Ինչու ես բերում ես այստեղ։ Սովորաբար այստեղ լուրջ խոսակցություններ են լինում, կոնֆլիկտներ այստեղ են լուծվում, մարդիկ են սպանվում այս տեսակ վայրերում։ Ֆիլմերում եմ տեսել, չգիտեմ, միգուցե այստեղ է։ Իրականում ես ձեզ այստեղ բերել եմ, որ նստենք մեքենա եւ գնանք գնումների։ Հա, քո մեքենան է այստեղ։ Ինչ հետաքրքիր է, այստեղ ավելի տաք է, քան մեր քաղաքի որոշ թատրոններում եւ սրահներում։ Դե լավ շենքի պայմաններ։ Գնացինք։ Գնացինք։ Համեցեք։ Գներեք մի քիչ կեղտոտ մեքենային, անձրևային եղանակի պատճառով։ Ճիշտ ասած, պետք է դուրը բացեիք ես համար, բայց դու առաջ ընկար արև։ Համեցեք։ Սորաբար ես դա անում եմ։ Արև։ Այո։ Ինչպես է տրամադրությունը։ Հրաշալի։ Ինչ է հարկավոր Արևին, որպեսզի նա երջանիկ լինի եւ նրա օրը լավ անցնի։ Առավոտյան Արևը։ Ուհ։ Եվ գիտակցությունը, որ ես այսօր կամ, այսօր էլ կամ։ Լավ մարդիկ, ինձ շրջապատող։ Եվ կարծես էլ ոչինչ պետք չի։ Իսկ ինչպեսին պետք է լինի Հայաստանը կամ քաղաքը, որ արևի տրամադրությունը բարձր լինի։ Մեր հարցման այս հատվածում մենք միշտ հարցում ենք, ինչը կփոխեք մեր երկրում կամ մեր քաղաքում։ Մարդկանց գիտակցությունը։ Որովհետև կարծում եմ մարդիկ են, որ կառուցում են երկիրը եւ մեկ անձը չի։ Շատ կուզենայի, որ մարդիկ իրականում սիրեն երկիրը կամ քաղաքը, որտեղ որ ապրում են։ Ինչպես որ սիրում են հարազատ տունը անկախ եւ հարազատ մայրիկին, անկախ նրանից, թե ինչպիսին է նա։ Մերն է։ Մերն է եւ մենք հնարավորինս պետք է տեղում լինենք, այստեղ լինենք, կառուցենք եւ սիրենք։ Հուսամ շատ կոմունիստական չհնչեց։ Ոչ, բայց ես հասկացա, որ դու անչափ սիրում ես Հայաստանը։ Այո, անչափ սիրում եմ Հայաստանը եւ իմ համար հպարտություն է աշխարհի որևէ կետում ներկայանալ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Դու շատ հմուտ վարորդ ես, քանի տարի է վարում ես մեքենա։ Վարում եմ 16 տարեկանից։ Չասենք իհարկե ես քանի տարեկան եմ հիմա։ Բոլորը գիտեն 26-ից։ Էդ եմ ասում։ Քանի որ ամենտեղ կա։ Պարզ է։ Ուր է այս մեքենան քեզ ամենահեռավոր ճանապարհը կամ երկիրը կամ քաղաքը տարել։ Ամենահեռուն, որ այս մեքենայով գնացել եմ, Ղարաբաղ։ Ինչ էիր անում այնտեղ։ Շատ հետաքրքիր մի տարի ունենք ես եւ Տիգրանը։ Ճանաչիր եւ սիրիր Հայաստանը եւ ամառվա արսակուրտներին ամեն շաբաթ կիրակի դուրս էին գալի մի շրջան։ Այնտեղ ուսումնասիրում էին եկեղեցին, մարդկանց, անգամ անեկդոտները, որ այդ տարածքի հետ է կապված, եւ մեր վերջի կետներ 15 օրով, թե 20 օրով չեմ հիշում արդեն, այցելեցին Ղարաբաղ։ Հիմա վախենում եմ քեզ առաջարկել Ղարաբաղի մասին անեկդոտ պատմես։ Չէ, ես իրականում Ղարաբաղցիներին ցանկանում եմ մեր հարցումը եւս մի քանի տարի եթեր հեռարձակվի։ Ես շատ եմ սիրում։ Դա պատճառը, որ չեմ Արցախի պատմել։ Արցախի ժողովրդին ես շատ եմ սիրում, շատ։ Իրոք շատ շատ ուրիշ են, շատ ավելի ներքին կիրթ են, զուսպ են, կամաց են խոսում, գոռալ չունեն, ներվային շարժումներ չկան։ Այնպես որ միշտ այնտեղ գնում եմ, իմ մոտ անընդհատ տպավորությունն է, որ պիտի գա մի օր, որ ես այնտեղ ապրեմ։ Արև գաղտնիք չէ, որ նկարիչի համար կարևոր է, որ նրա աշխատանքը վաճառվի, նրա գործերը վաճառվեն։ Ինչպես ես այդ հարցում, ինչպես է քո բախտը բերել, թե
Ես կարծում եմ, ինչ որտեղ ես կարող եմ ինձ համարել հաջողակ նկարչուհի, քանի որ Հայաստանում վաճառվում է։ Այո, Հայաստանում վաճառվում են նկարներս։ Ովքեր են գնահատում քո արվեստը, տղամարդիկ թե կանայք։ Եվ տղամարդիկ, եւ կանայք։ Բայց ավելի շատ։ Ես առաջարկում եմ ինչ որ մի շաբաթ կամերա դնել ամբողջ ժամանակ գալերիայում, որ մարդկանց խոսքերը, ջերմ, տրամադրությունը, սերը իմ նկատմամբ դա խոսքերով պատմելու չի։ Տղամարդկանց թե կանանց։ Եվ ես կարծում եմ, որ տղամարդիկ ավելի քնողունակ են եւ ավելի շատ են։ Արվեստը սեր չի ճանաչում եւ ազգություն չի ճանաչում, այնպես որ չես կարող այստեղ խտրականություն դնել քինդ հետ տղամարդ։ Եթե տղամարդիկ ավելի քնողունակ են, ապա տղամարդկանց այստեղ քո ճանապարհն է իրեն։ Խոսքով ընկա։ Ապա տղամարդկանց կանայք օգտվում են իրենց ամուսինների քնողական գնողականությամբ։ Դերևս վերջին հարցը հաղորդման այս հատվածում, դու սիրում ես եւ սիրված ես, թե ինչ։ Թե չգիտեմ։ Ես սիրված եմ եւ գնահատված եմ։ Բայց չես սիրում։ Սիրում եմ։ Լավ։ Այլևս հարցեր չկան, հիմա չեմ հարցնելու ում եւ այլն, անձնական թեմաների մեջ։ Հետո կպատմեմ։ Չմտնենք, շատ լավ, հետո կպատմենք։ Տեսնենք ինչպես եք գնումներ կատարելու Նորզով սուպերմարկետից։ Շատ լավ, պիտի կարծեմ թե ցուցակգրենք միջև մտնելը, որ շատ արագ կատարենք, ժամանակը խնայենք։ Կգրենք։ Ես անընդհատ շեղում եմ ձեզ, Արև։ Ինչ է իրանում, Արև։ Մենք արդեն Facebook-ում ենք։ Որ գնումներ են կատարում Նորզովքից։ Այո։ Քաղցած չենք սպասումը։ Քաղցած սպասում են։ Գնացինք։ Քաղցած սպասում էինը։ Գնացինք։ Գնացինք եւ ցուցակ կազմեցիք։ Այո։ Ինչից ենք սկսում մեր գնումները։ Ցուցակը կազմեցինք, ուրեմն մենք պետք է վերցնենք ապուրի համար մի երկու բան։ Ահա։ Գնացինք։ Ալե։ Դե սկսի։ Սկսեցինք, ուրեմն դտում, հա, ոնց որ հասկացա, պետք է գնենք։ Ձեր տանը դտում կա, բայց մի հատ է գնում։ Կար, բայց չգիտեմ հասած է թե ոչ։ Ահա։ Դեղցը, բայց պետք է վերցնենք, բայց ես ես հասած դտում եմ։ Դեղցը ընտրում ենք հոտով։ Դեղցից հոտ չի գալի, փորձենք լավ դեղց գտնենք։ Ահա։ Լավ, կարծում եմ ես երկուսը բավարար է։ Բայց ես Արդեն ես այս կողմում դտումը գտա։ Գտար։ Ահա։ Շնորհակալություն։ Եկեք դդումը գտնենք։ Խնդրեմ, այնտեղ վերևում դդում կա։ Էս կտրածը չէ երևի։ Չգիտեմ, ես չեմ հասկանում։ Լավ, փորձենք գտնել։ Լավն է։ Կարծում եմ, այո։ Այո։ Լավն է։ Չեմ հասկանում, բայց կարծում եմ, պետք է մի քիչ մուկ լինի։ Պետք է մի քիչ մուկ լինի։ Պետք է խնդրենք։ Այո, մենք ուզում ենք հասած դդում։ Բայց օրինակ դուք ընտրել եք եւ չգիտեք ինչպեսին է մեջը, այդ սամուկը։ Հա, նո, միջին։ Վստահ եք։ Ինքը հասած է արդեն։ Սրանից ավելի հասածը չի լինում։ Հա, այո։ Շատ լավ, ուրեմն այս դդումը կվերցնենք։ Վստահ եք վաճառողներին եւ հավատացեք։ Վստահ եք, այո, եւ դուք կունենաք համեղ ճաշ։ Խնդրեմ, չխանգարեմ։ Մենք ընտրելու ենք մի քանի գազար, ընդամենը մի քանի սոխ։ Հանեմ փոխանցել սակը։ Խնդրեմ։ Ուրեմն հասկան, վերջ այսքան մինիմալիստ եք ասում։ Ունակ երբեք չէի մտածում, որ Արև Պետրոսյանը 3 գազար կընտրի ինքամ։ Գիտեք, որովհետև տղաս մեկն էլ է եւ ես մենակ եմ, ինքս էլ շատ չեմ ուտում կամ սնվում եմ ռեստորաններում։ Դրա համար չեմ ուզում, որ իզուր փչանա։ Հասկանալի է։ Չեմ կարողանում բացել։ Չափը ճանաչում եք մի խոսքով։ Այո։ Լավ, երբ որ բանջարեղենի բաժնում վերջացնենք, մենք մեր նկարումը կշարունակենք, լավ։ Այստեղ կարծես թե ամեն ինչ պարզ է։ Մի քանի համով սոխ։ Բարև։
մեզ պանիր է հարկավոր, հա, կարծես։ Բարևձեզ, այո։ Ինչպես ես կաղանում կողմնորոշվել 200 գրամի չափ։ Հաց պետք է գնենք, շատ համեղ հաց էր դեպք։ Ես հացը նախընտրում եմ սև հաց, այնպես որ սա չեք վերցնի։ Նոզովքի հիանալի սև հաց կա։ Սև հացը բան, թեփով։ Շատ լավ, մենք սպասենք դրամարխի մոտ, լավ։ Շատ լավ, ես կմոտենամ շատ արագ։ Հուսամ։ Շնորհակալ եմ։ Արև։ Այո։ Շատ արագ վերադարձար։ Ես արագ եմ, երկար չեմ սիրում խանութում մնալ, որովհետև խնայում եմ ժամանակը։ Թե տղամարդկանց։ Եվ տղամարդկանց, եվ ժամանակը։ Մեզ ծանոթ մարդիկ են Նորզով սուպերմարկետում, բարև ձեզ։ Երբ եք մեզ համար պատրաստելու։ Երբ ասում։ Ինքը օպոզիցիայից է, համաձայն ես։ Բայց ինչ կապ ունի մարդը օպոզիցիայից է։ Իսկ օպոզիցիայից չի։ Չգիտեմ։ Ինչ կապ ունի համով ուտելիքի հետ օպոզիցիան։ Չգիտեմ։ Եվ այսպես։ Եվ այսպես գալիս եք այսօր ճաշելու։ Համով գիտենք պատրաստելու։ Քանի ժամից պատրաստեք։ Ալեն, ես Facebook-ում կգրեմ քեզ։ Ցրեցիք։ Չէ, բոլորովին։ Եվ այսպես։ Շատ մաչելի է այսօր, հա, նոր զովքը։ 5360 դրամ եւ ես առաջարկում եմ վճարել։ Եթե կարելի է ես։ Ինչու՞։ Չգիտեմ։ Մենք մանր ծախսեր սիրում ենք։ Շատ լավ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հետո ձուկ պետք է գնենք, չէ՞։ Ձուկը արդեն կա։ Ահա, բայց ձուկը դու ես գնես, ստացես, որ հիսեցինք ծախսը։ Ես շատ լավ գինի ձկան հետ։ Ուրեմն դու ավելի շատ վճարեցիր արև այսօր։ Շնորհակալ եմ։ Պաստորեն կարելի է 5300 դրամով գումարած ձուկը, 10000 դրամ ձուկը եւ 10000 դրամ գինին, 30000 դրամով, այո, կարելի է։ Մանը դու կարող ես վերցնես, այո, արա։ Ոչ։ Շնորհակալ եմ։ Արև։ Այո։ Ինչպես է տրամադրությունը։ Հրաշալի։ Խառնաշփոթ խոհանոցում։ Ինչ արեցինք մենք, ամենակարևորը, որ ընթացքը, երբ պատրաստում ես, պետք է անպայման գինի լինի։ Այո, շնորհակալություն։ Ապերիտիվ։ Շնորհակալություն։ Կենաց։ Ում կենաց, ինչի համար։ Հա, բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ դիտելու են։ Շատ լավ։ Եվ ինչ արեցինք, մենք նախապատրաստեցինք այն ամենը, ինչ որ այսօր պետք է պատրաստվի, լվացինք, տեղադրեցինք որոշ ժամանակների մեջ։ Բայց ընթացքում ես կպատմեմ ինչից հետո ինչ ենք անելու։ Իհարկե, կարծում եմ ամենակարևորը, որ պետք է սկսել, դա այն բաները, որ պետք է ժամանակի ընթացքում համեմվեն։ Դրա համար ես սկզբից կպատրաստեմ ջուրը։ Խնդրեմ։ Էլեքսիր շաստիա, երջանկության էլեքսիր։ Էլեքսիր։ Հյութ։ Ինչ ենք անում, նանա, լիմոն ենք կտրատում, արդեն լվացված լիմոնը։ Բայց գիտես, արել մի մոտ այմսի տպարություն է, որ այն կանայք, որ ովքեր որ շատ ժամանակ են անցկացնում խոհանոցում, երջանիկ լինել չեն կարող, նույնիսկ եթե օրը 3 անգամ խմեն էլեքսիր շաստի։ Դա այդպես չէ, ես կարծում եմ, որովհետև կախում ունի կնոջից եւ կախում ունի տրամադրությունից, թե ինչպես է նա կամ ինչ նպատակային ում համար է նա պատրաստում։ Ում համար է նա պատրաստում։ Եթե սիրելի մարդկանց համար, ապա շատ կարևոր է նրա լավ տրամադրությունը եւ երջանիկ զգացողությունը, որտեվ նույն երջանկությունը հաղորդված էներգետիկայով այս ամենին պիտի վայելեք դուք շատ շուտով։ Ուրեմն այս ամենի վրա մենք հիմա կավելացնենք մի քթալ մեղր եւ մի քիչ հետո մեղր այնտեղ սեղանինը։ Ամենահետաքրքիր կերակրատեսակը, որ երբևէ պատրաստել ես կամ ճաշակել ես, որն է եղել։ Օ, շատ հետաքրքիր կերակուրներ եմ գերել եւ տարբեր երկրներում։
Բայց տպավորվել է վերջերս Հնդկաստանի շատ ինչ-որ հետաքրքիր դեսերտային ինչ-որ բան ունեին, որը պատրաստված էր կաթնաշորով, չամիչով և ինչ-որ շատ հետաքրքիր բաներ կար մեջը, տեսքից ահավոր էր, իսկ համը շատ հետաքրքիր։ Եվ պետք է ավելացնենք… Կինը պետք է լավ պատրաստել կարողանա, թե… Կինը պետք է սիրի այն ամենը, ինչ անում է, այս է խնդիրը։ Կինը պետք է սիրի իր տղամարդուն, մնացածը արդեն այդքան էլ կարևոր չէ։ Դե գիտես, կենտրոնանալ մենակ տղամարդու վրա, դա արդեն պրոբլեմ է։ Ֆեմինիստական ինչ-որ… Ոչ, այսինքն, ֆեմինիստական չէ, եթե մենակ տղամարդուն սիրես ու ամբողջ կենտրոնացումը լինի տղամարդը, պիտի սկսես դժոխք սարքել այդ խեղճ տղամարդու կյանքը, ուրեիր, ինչեիր, ինչ արեցիր, ինչի չզանգեցիր, ինչի չնայեցիր։ Ժամանակակից աշխարհում այդպեսի բան կա այսօր։ Կարծում եմ այո։ Ուրեիր, ինչեիր, ընդամենը կարելի է հեռախոսի վրա ֆունկցիա ավելացնել և տեսնել, թե ուր է, ինչ է և ինչ է անում։ Դե ոչ, ոչ բոլոր կանայք են այդքան… Համուտ։ Համուտ։ Եվ կթողնենք։ Մի խոսքով կենտրոնացումից դուրս են գալիս ջրի հետ կապված, դնում ենք մի կողմ, ասում ենք շարունակությանը։ Խնդրեմ։ Ինչ պետք է անենք, պետք է դնենք սկզբից սուպը էփվելուն, դրա համար ես պատրաստել եմ գազար, սող և այդ ամենը էստեղ է, գազար սող դդում, իհարկե նաև հետաքրքիր համեմունքներ, մենք այս ամենը կտրելու ենք և դնենք ուղղակի հաշվի։ Արև, սիրելի բանջարեղենը որն է ձեր։ Բանջարեղենը… ամենի շատ եմ սիրում։ Իսկ միրգը։ Միրգը սիրում եմ դեղց, ծիրան, խաղող… Միաժամանակ կարող ես նաև գործել։ Շատ լավ։ Սիրելի գույնը։ Սիրելի գույնը ուտելիքի մեջ։ Ոչ։ Ընդհանրապես։ Նկարներում։ Հետաքրքիր է, սիրում եմ սև գույն, բայց նկարներում այդքան չունեմ, բայց իմ նկարներում գերադասելի նշանակություն է տրվում ոսկուն և արծաթին։ Ես ցանկանում եմ ցուցաբերել Դավիթը մակրոֆիզիկ, թե որքանով չեք սիրում սև գույնը, այստեղ կա տարեր, հա։ Հմայլներն են, սրանք հմայլներն են և փորձեք տարերից զգուշակել, թե ինչ է գրված այնտեղ։ Ոչ այս պահին, եթե կարելի, հա։ Շատ լավ։ Բայց վստահ եմ կարելի հավաքել տարբեր բառեր այստեղ։ Ուրեմն աջ ձեռքինը հավերժություն, ձախ ձեռքինը երջանկություն, սեր, կյանք։ Կյանք սեր երջանկություն։ Իսկ ի՞նչն է հավերժ այս աշխարհում։ Կարծում եմ հիշողությունը։ Հավերժ է։ Նո, հավերժ չի, բայց չեմ կարող ասել ի՞նչն է հավերժ։ Հավերժ են Վենիկ Պետրոսյանի ստեղծագործումները, օրինակ։ Մենք չենք լինի, բայց նրա ստեղծագործությունները կարծում եմ կապրեն երկար։ Ուրեմն քանդակները, չէ՞։ Ուրեմն կարելի է ասել արվեստի բոլոր ստեղծագործությունները, որոնք կատարված են… Բոլորը չէ։ Նո, բոլոր ասելով բոլոր արժանի։ Նրանք… Ասենք, վստահ եմ Գարեգին Նժդեհի արձանը վերջ է ստեղադրված, հավերժ չի լինի։ Բայց ես կարծում եմ շատ երկար կմնա քաղաքում։ Ինչու է կապված դա, որ երկար մնա։ Ես կարծում եմ, որտեվ երբ ինչ-որ բան դրվում է, շատ երկար է մնում։ Կապ չունի որակ։ Դե այդպես է համենայն դեպս, վստահ եմ, որ հենց հիմա չեն հանելու։ Եվ այսպես մենք այստեղ ունենք գազար, հա։ Մենք ունենք գազար, կլոր-կլոր կտրտված, սող, շատ կոբիտ կտրտված, նույնը դդումը և կարտոֆիլ։ Վերջում իհարկե եփվելուց հետո մենք կավելացնենք սերուցք, սխտոր։ Եվ բլենդերում կհարենք։ Այո, և հետո արդեն ավելի հետաքրքիր ձևավորում կտանք։ Շատ լավ, շարունակիր կտրատել, թե այսքանը բավական է։ Այսքանը բավական է, մենք վերցնում ենք։ Այդքանը միայն ես կուտեմ, Դավիթը և դուք։ Չէ, կարծում եմ կբավարարի։ Չէ, ես վստահ եմ, որ ես շատ եմ ուտել, երկու ամսի եմ ուտելու։ Կարող ես 3 ուտել։
Դուք քաղցած մնացիք։ Արև, ինչու սկսեցիր նկարել եւ ինչու ապակու վրա։ Իրականում ես չսկսեցի նկարել, ես կարծես թե ծնվել եմ նկարչական շրջապատում եւ ես սերը դեպի նկարչություն եղել է մանկուց։ Այսինքն ինչու դեպի քանդակը ոչ, այլ դեպի նկարչությունը։ Հավանաբար ուժային կամ ինչ-որ կարևոր բաներ կան կամ չեմ կարողանում ասել, գույնը դեռ ինձ շատ հետաքրքիր է։ Սիրում եմ ֆորմաներ ստանալ նկարչության մեջ, բայց դեռևս խապկանքի մեջ եմ գույնի հետ։ Ես առանձնապես շատ այսպես հայտնի անուններ եւ կայացած կին նկարիչներ չգիտեմ համաշխարհային։ Ճիշտ եմ, թե սխալվում եմ։ Ավելի շատ տղամարդիկ են, կարծես թե։ Սխալվում եք, որովհետև արդեն այս նոր ժամանակները։ Իրոպե, Ռեմբրանդ, Դիեգո Վելասկես։ Մենք խոսում ենք շատ դարեր վաղուց։ Լեոնարդո դա Վինչի։ Այո, բայց եկավ դարաշրջան, երբ կինը ազատվեց ստերեոտիպներից։ Այն ժամանակներում չկար, հիմա արդեն։ Այն ժամանակներում իրավունքը չկար կամ անգամ թատերական բեմերում էին տղամարդիկ կանանց դերեր տանում, այնպես որ պետք է համակերպվենք այդ ամենի հետ եւ ընդունենք փաստը, որ միայն վերջի դարաշրջանում կինը ստացավ ազատությունը զուգահեռ քայլել տղամարդուն եւ ստեղծել, կերտել, իրավունք ունենալ։ Բայց Հայաստանում այդ պրոցեսը տեղի ունեցավ, թե դեռ կամաց-կամաց տեղի ունենում։ Չէ, իհարկե տեղի ունեցավ։ Լավ, մեր հաջորդ գործողությունը որն է լինել։ Եթե չունենք, ընդմիջենք, բայց մինչև պետք է գինի խմենք։ Այո, հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել chainspasum.am կայքում եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Ընդմիջենք եւ գինի խմենք։ Խմենք։ Չի կարա կինը ավելի տղաբան, տաղանդավոր լինել արվեստում ընդհանրապես, քան տղամարդը։ Այդ հայտնի փաստն է։ Մոտորապես 7 րոպե փորձում էի հասկանալ ինչ է այստեղ գրված, այս մի հատվածում գտա։ Ասեմ։ Ասա։ Երջանկություն։ Տարերով կարող ես գտնել։ Ոչ։ Ե, ր, ջ, ա, ն, Q U T Y U N Այո։ Իսկ այստեղ ինչ է գրված, ում բանաստեղծությունը։ Բանաստեղծություն չի, ավետարանից տողեր են եւ կարծում եմ, որ հետաքրքիր է։ Շրջանակի մեջ ենք տեղավորում եւ վերջ, հա։ Դեռ շատ աշխատանք ունեմ վրան։ Դրա համար արվեստանոցում եմ։ Թե ոչ, արդեն ցուցասրահում կլիներ։ Ինչ են կանում այս պահին։ Ինչ են կանում այս պահին, մենք ուրեմն փուրն ենք դնելու ձուկը եւ բանջարեղենները։ Ուզում եմ ասեմ, որ ես պարզ ուտելիքների կողմնակից եմ եւ շատ սիրում եմ ոչ շատ էփված, ոչ շատ ինչ որ հնարված ուտելիքներ եւ դրա համար ինչ ենք անելու։ Այս անգամ միգուցե ձեզ հետաքրքրական կլինի, բայց մենք ձուկը համեմելու ենք, այո, մածունով։ Պրոցեսը նկարել ենք, հա՞, անպայման անում ենք աղ։ Ես օգտագործում եմ միշտ խոշոր յոդացված աղ։ Որտեղից ես բերում այդ աղը։ Խանութից։ Հա, կա Հայաստանում այդպես խոշոր։ Հա, իհարկե։ Իհարկե։ Շատ հետաքրքիր համեմունք է անիսոնի սերմերը։ Եվ մենք հետո ուտելուց գալու ենք այն։ Հոտս գում եք։ Այո։ Արդեն որտեղից եք սովորել այս կերպ պատրաստել ձուկը։ Գիտեք, իրականում ես շատ եմ սիրում ոչ թե ինչ-որ բաներ սովորել, այլ հնարել տեղում, այո, իմպրովիզացիա անել։ Ուրեմն անպայման մեզ պետք է կծու բիբարը, որը վերջում կանենք, եւ սև բիբարը, որը հիմա իրեն կտա։ Ինքը միայն սև բիբար չի, կարող եք հոտս գալ մեխակի հարնուրթի հետ, բայց կծում։ Ուրեմն այս ամենը հիմա կխառնենք։ Կթալ ստուդիո։ Վերջին անգամ այսպեսի երանդով ում համար էս պատրաստել։ Ընկերներիս։
բայց կարծեմ թե ոչ արվեստանոցում, որտեվ սովորաբար արվեստանոցում հյուրեր չեմ ունենում։ Իսկ որտեղ? Ցուցասրահում? Տանը։ Տանը։ Այո, ես։ Բայց սա տուն արվեստանոց է, չէ՞։ Սա տուն արվեստանոց է, բայց իրականում այստեղ ավելի շատ ես աշխատում եմ։ Բայց այսօր շատ ուզեցա, որ դուք վայելեք բնությունը։ Ուրեմն։ Ահա։ Ես պատկերացնում եմ, որքան համեղ է լինելու։ Այնքան գինի եւ պանիր հյուրասիրեցիր, որ ախորժակը փախնի, բայց մենք կսպասենք։ Ուրեմն, պետք է մատանիներս հանեի։ Այնքան էի շտապում, որ չկարողացա։ Եվ կարևորը ինչն է, գեղեցիկ շարելը։ Գեղեցիկը, գեղեցիկը ամենակարևորն է, եւ մատուցելու գեղեցիկ ձեր։ Հա, այսպես, հա։ Ինձ թվաց ինչ որ տարերի կոմպոզիցիա է լինելու եւ պետք է կարդանք երջանկություն։ Արև կամ ձուկ։ Ես կարծում եմ վերջում ուտելուց հետո հավանաբար դուք կարտահայտեք ձեր երջանկության։ Դե արևի ձեռքով պատրաստած որոցը մի բան կարծում եմ շատ համեղ է լինելու։ Հատկապես երբ որ արևը պատրաստում եմ միայն այն ժամանակ, երբ որ լավ տրամադրություն ունեմ ունենում եւ հետաքրքիր հյուրեր։ Այո, այսօր բացառությամբ շատ հետաքրքիր հյուրեր են։ Խոսքը մեր մասին չէ, այլ հեռուստադիտողի մասին է, որովհետեւ նրանք էլ են այս պահին հետևում։ Մեզնից ինչ է կարևոր։ Էստե շատ կարևոր մի բան կա։ Մի վարկյան ես լվացվեմ։ Եվ մենք ընդմիջենք։ Ինչ կարևոր բան կա։ Իսկ մայր ձուկը դու առաջին անգամ ես պատրաստում։ Կա տենց բան։ Բա ես զգում եմ, չէ։ Կարող ենք միանալ։ Խնդրեմ արև։ Հանում ենք մատանիները։ Այո։ Որտեվ նրանք հանգարում են լավ ուտեստ պատրաստելու։ Այո։ Շքեղությունը պետք է լինի այսօր ուտելիքի վրա, այլ ոչ ձեռքերի։ Ուրեմն կարևոր հետաքրքրությունը, որ էստեղ է, զիրան։ Համեմունք զիրան։ Իհարկե, սա այն զիրան է, որը հացի վրա է, չէ՞ լինում հաճախ։ Ճիշտ է։ Չէ, հացի վրա լինում է չորնի մակ, սա։ Բայց զիրան էլ է լինում հաց։ Խնջույքի սև տեսակն է։ Այո, այո, հացի վրա էլ է լինում, սև հացի վրա լինում։ Շատ լավ։ Մի վարկյան անջատեք։ Արև, հաճա։ Ես խնդրում եմ, մի խնա, այսքան ձուկը դիր։ Ոչ մի խնա, ասում եմ, որ բանջարեղենին տեղ չի մնում, բայց չէ, չէ, մենք տեղավորենք։ 4 կտորից համար ավելացնում մնացածը։ Մենք տեղավորենք։ Ինչ ուզում եք, Արեք Դավիթի։ Կամ դու ես զգում եմ Երևան հյուրեր ունես, պահում եմ մի հատ էս արկեր։ Ճիշտ եմ զգում։ Ոչ։ Դե դիր ուրեմն։ Իմ միակ եւ անկրկնելի հյուրերը դուք եք այսօր։ Եվ այսպես։ Եվ այսպես, գազարեմ։ Մեր նույն սոուսի մեջ եւ մնացած բոլոր բանջարեղենները եկեք հերթականությամբ, որպեսզի տեղ ունենանք։ Նույն կերպ կողքը, հա, պետք է։ Այո։ Շարենք։ Հիմա։ Բայց ինձ մոտ հարց է ծագում։ Միգուցե բանջարեղեն ավելի շուտ պատրաստնի, քան ձուկը, այդպես չի լինի։ Ոչ։ Վստահ։ Վստահ։ Մենք էստեղ ունենալու ենք նաեւ կարտոֆիլ։ Չի տեղավորելու։ Տեղավորվի, չմտածես։ Լավ, չեմ մտածում։ Հիմա տես ինչ գեղեցիկ դասավորվածություն ենք ունենալու։ Ես կարծում եմ մենք կնկարանենք, կշարունակենք նկարանել այն պահին, երբ որ ամեն ինչ այստեղ արդեն տեղի ունենա, դասավորված լինի։ Խնդրեմ։ Ընդմիջենք։ Ընդմիջենք։ Այո, Արև ջան, որտե՞ղ էս այդքանը տեղավորելու։ Արի երկրորդ բանը էսպիսի գտնենք եւ չէ, ինչ կար ուզում ես, ես կոմենքում բանը։ Չէ, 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 հաստատ կլինի։ Ես գիտեի, որ նկարիչները տարածքի բան չունեն, զգացողություն չունեն։ Իրանց թվում է, թե դա անսահմանափակ կտավ է, կարող են ամեն ինչ բանալ տեղադրել։ Թե ինչպես մենք ունենք ամեն ինչ։ Չեմ հավատում, բայց կապրեն կտեսնենք։ Երրորդ ցունքը պետք չի դնել։ Մենք երեք ենք։ Արև։ Ես կարծում եմ հրաշալի տեսք ունի, բայց այստեղ մի կարևոր բան կա, որ լոլիկը չտեղավորես, դա է կարևորը։ Լոլիկը կլինի կծու պղպերը։ Կծու պղպերը այդ կողքից է լինելու եւ արդեն պատրաստ վիճակում։
ամենակարևորը, որ պետք է անենք, կծվացնենք, այսինքն համեմենք կծույով եւ այն շատ գեղեցիկ պետք է անենք, ամենակարևորը մեջտեղի մասով։ Բարև, կարող ես համեմել եւ միաժամանակ պատասխանել իմ հետեւյալ հարցին։ Իհարկե։ Ինձ հետաքրքիր է, ինչ խորհուրդ կտաս երիտասարդներին, ովքեր ցանկանում են առաջին քայլերն են անում արվեստում, հատկապես նրանց համար, ովքեր որ ցանկանում են նկարիչ դառնալ։ Ինչ խորհուրդներ կտա։ Առաջին հերթին պիտի շատ սիրեն արվեստը։ Կարելի է ես միանգամից դնեմ փորը։ Այսքանը համեմելու էլ բան չունենք այստեղ։ Ոչ։ Մի քիչ էլ բիբարիկ սենց ընդհանուրանենք։ Կիտրոնը ինչի համար էր այստեղ կտրատված։ Կիտրոնը կտրածված էր, որտեւ մենք ջուրը պատրաստեցինք։ Այո։ Խաչազև հարցեր Սուրեն, խնդրում եմ մի տուր։ Այո, իսկ սոխը։ Եվ այսպես։ Սոխը ինչի համար։ Մենք պատրաստ ենք սուպի համար։ Հա, շատ լավ։ Փորձեմ։ Չնայած եւ ես խմել եմ գինի, ապերիտիվ, բայց միգուցե այստեղ մի հատիկ այսպես, չէ՞։ Լավ։ Բնավ ոչ։ Ես կբացեմ մի րոպե, մի բան էլ ես անեմ։ Բացում ենք ջերոցը։ Տեղավորում ենք այն։ Կարծեք, որ շատ հնուց տեղավորեց Արև Պետրոսյանը, նշանակում է առաջին անգամ չէ տեղավորում։ Շաշնակալ եմ։ Բարձրացնում ենք ջերմաստիճանը եւ դնում երկուսի վրա։ Սպասում ենք 45 րոպե։ Այո, եւ մեր ամենուրդ տեստը պատրաստ, միչեւ այս ամեն ինչ պատրաստվի, մենք արդեն կորոշենք սեղանը ինչպես ենք դասավորելու։ Շատ լավ, միջենք եւ կշարունակենք։ Բան կալնդա հեսա կվառվի։ Գիտեմ, տեսա։ Կափարիչ։ Եվ այսպես լուրջ գործ ունեմ անելու, հա ես։ Այո, մենք հիմա պիտի բացենք այդ վերջի պրոցեսը։ Պետք է քաշեմ, հա։ Այո, այո, որպեսզի պանիրը կարողանանք։ Օ, ես։ Բավական է։ Էլի-էլի, մի քիչ։ Էլի-էլի վառվում եմ։ Օքեյ։ Արև, դու մոռացար այն հարցին պատասխանել, ինչ խորդ կտաս երիտասարդներին, հիշում ես։ Սկսնակներին, ովքեր ցանկանում են նկարել։ Ձերքս վառվում է, արագ պատասխանիր։ Խորդ եմ տալիս սիրել։ Սիրել, իրենց գործը, թե միմյանց։ Իրենց գործը։ Իրենց գործը։ Փակի։ Փակեն, վերջ, այսքան։ Վերջ, անջատում ենք ամեն ինչ եւ սպասում ենք 2 րոպե։ Փակեմ։ Այո։ Որ պանիրը հալի։ Իսկ մեր ապուրը ինչ է ղավ։ Հիմա արդեն կանցնենք ապուրին, ապուրը շեյք անելուն։ Խնդրեմ։ Կարծես էս վերջի պահերը շատ կարևոր են։ Կթալ։ Սերուցք։ Սերուցքը բեր։ Սերուցքը որտեղ է։ Ամանի մեջ։ Ուր է։ Է, սա չէ։ Այստեղ։ Այստեղ է սերուցք։ Այս էպված համով բանջարեղենը, կտորներով։ Տեղավորում ենք այստեղ։ Տեղավորում ենք այստեղ։ Կարող ես ավելացնել սերուցք։ Հիմա ես ավելացնեմ։ Այո։ Դու տաղանդ ունես գործի դնելու մարդկանց։ Այո։ Դու ճիշտ ունեմ։ Որ համեղ ստացեց ամուսնանալու են կարը։ Մի քիչ կասկածում եմ։ Ինչու՞։ Կարծեմ, թե կարող ոչ մի մեկնաբանի ոչինչ։ Լավ։ Շատ լավ։ Վերջ։ Վերջ։ Սերը տարիք չի արցնում, հետո միշտ իմացի։ Միշտ ջուրը։ Ես ընդամենը 12 տարով եմ քեզնից մեծ։ Ընդամենը։ Օ։ Ինչ ենք անում։ Փաստորեն տեղափոխվելու ենք ծերանոց։ Չէ, դրա կարիք չկա։ Հիմա անելու ենք շեյք։ Եվ վերջ։ Այո, եւ վերջ։ Մեր ապուրը պատրաստ է։ Մեր ապուրը պատրաստ է։ Այստեղ մենք թաքնված։ Կարծեմ ապուրի վրա պետք է համեմունքներ ավելացնես, չէ՞։ Արդեն ապսեի մեջ։ Արդեն ապսեի մեջ։ Լավ, ուրեմն կհանդիպենք սեղանի շուտ։ Այո։ Բակացուն ինչ ես կտրատես դե դրել։ Այս ապուրի վրա։ Սխտորը ապուրի վրա։ Ստեի մեջը։ Այ մոռացանք սխտոր ասենք, լավ, ոչինչ։ Մի ոպե սխտորն էլ անենք, որտեղ մենք լրիվ մոռացել ենք։ Քիչ ստացվեց այս ապուրը, ես ասեցի չէ մենակ ինձ համար։ Ջան, քիչ չստացվեց, դու հիմա կտեսնես ինքը ինչքան շատ է։ Արև։ Այո։ Այնքան գեղեցիկ է ամեն ինչ, որ նույնիսկ ափսոս է ձեռտալ այս ամենին,
Ես ուղղակի Դավիթին խնդրում եմ, որ Ալենը ասեց, որ ծրում եք մեզ, ուղղակի ասեմ, որ հասցեն գցել եմ, եմ ժավն եմ ասի երբ մոտենա, ինքը պատասխանելա Անուշ Արեք, վաղը մեկնում է 15 օրով, բարևներ բոլորին, այսքանը. Բայց ամեն դեպքում պնակը Ալենի համար նախապատրաստած էր եւ մնաց դատարկ. Շատ գեղեցիկ է ամեն ինչ, սկսենք. Բարի անխորժակ. Իմ կենացն ենք խմում. Սիրո կենացը, Սիրո կենացը, որտեվ ամեն ինչ պատրաստվեց սիրով եւ այսպես թե պետք է խփել, չէ՞, այսպես, ըհը, ամեն ինչ սիրով եւ կարծում եմ ամեն ինչ շատ համեղ կլինի, հուսամ շատ է սիրելու, դեսերտը մոռացանք, դեղցով ինչ-որ բան պիտի լինի, այո, է հիմա, չէ, վсё, չէ, ուզում եմ ուտեմ, տեսնեմ ինչ է, վայ քո արա, դիտես ինչ. Как мой друг грузинский сказал, автомобиль варсимашвили. Որ գալիս Հայաստան խորված ավտոմ, ասում եմ, ճույց խուժը չեմ արգազմ, այ մոտա։ Չէ, բայց իսկականն է։ Շատ լավն է, լուր։ Հիմա ես ուզում եմ հասկանամ Լուիզ Աղամբարյանի ապուրին հասնումա, թե դասև դարը շոկոլադ ներկայացմանը քննարկենք, չեմ ասում։ Բայց շատ համով։ Արև, շնորհակալություն, երկար պետք է մտածել արդյոք Լուիզ Աղամբարյանի դդմով ապուրներ համեղ թե քոնը, նույնիսկ չեմ էլ ցանկանում համեմատել, այո, հիանալի էր, ադիսերտ, սովորաբար քաղցրով դիմավորում են, իսկ այս պարագայում սենց ճանապարհին կզբաղվեք, Հեռուստադիտողը հիմա կարող է հասկանալ, որ մենք այնքան ենք գերել, որ սա պետք է ուտել երևի 2-3 ժամ հետո։ Շնորհակալություն։ Վերջում կարծիքը կասեք անպայման։ Ուրեմն ի՞նչ էր այստեղ։ Հա, այստեղ պահպաղակ, դեղց։ Մի քիչ եփված, պահպաղակ, բայց դեղցը եւ քաղցրե եւ գծու։ Շնորհակալություն։ Արև, բայց ես իմ հետ չվեցնեմ, իհարկե հեռուստադիտողը գիտի, որ մենք դուռը փակում ենք և վերադառնում ենք տուն, մենք դեռ երկար միասին կնստենք։ Խնդրում եմ, համեցեք։ Այո։ Սպասում եմ։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Կարծում եմ, հրաշալի օր էր, ես կարողացա իմ փոքրիկ սերը մատուցել Սուրենին։ Բաց հարագան, ձեսերտը, ձեսերտը։ Ուղեղում ես չի տեղավորվում, ոնց կարող է դդումից այդ չապ համեղ ապուր ստացվել։ Դիմադրենք հարցին միասին։